հուսայինն է։ Սկրկահության լավագույն և հարազատ ծայնը։ Բարև ձեզ, հարգելի ընդդիրներ, վանածայն են ձեզ ենք հայկական աշխարհի լուրերով։ Հայաստանի մեջ վաղը ընդդիմության հանրահավաքները գվերադառնան Ֆրանսիայի հրավարակ։ Այլ կետնի վրա նշենք, որ Fly One Armenia հայկական օտանավային ընկերությունը այս 5-7-16 հունիսին կսկսի Երևան-Բեյրութ իր կանոնավոր թռիչքներուն։ Թռիչքները նախատեսված են շաբաթի 2 անգամ, 2-7 և 5-7 օրերը։ Օտանավային ընկերության խորհրդի նախագահ Արամ Անանյանի համաձայն Երևան-Բեյրութ թռիչքները պիտի նպաստեն ավելի ամուր, իրարու գաբելու բարեկամ երկու ժողովուրդները և ավելի հասանելի դարձնելու ճամփորդական հնարավորությունները թե զբոսաշրջիկներու, թե գործարարներու և թե հայ համայնքի ներկայացուցիչներուն համար։ Fly One Armenia հայկական առաջին ասկային օտանավային ընկերությունը 16 հունիսին պիտի սկսի դեպի Լիբանան կանոնավոր չվերթերու իրականացումը։ Երևան-Բեյրութ Երևան երթուղիով առաջին չվերթը դեպի Զվարթնոց օտագայան Ռաֆիկ Հարիրի անվան միջազգային օտագայան իրականացվի 5-7-16 հունիսին, այնուհետև կգայանա շաբաթական 2 չվերթ, 2-7 և 5-7 օրերը։ Մնալով Լիբանանի մեջ, ուր երեք Անտիլիասի մայրավանքի Սուրբ Գրիգոր լուսավորիչ մայր դաջարին մեջ ընթացը Սուրբ և Անմահ բադարակի նախակաությամբ Մեծիդան ընգիլիգյո Արամ Արաչին վեհապար հայրաբեդին, մայր դաջարի լուս արարաբետ Գոմիդաս արքեպիսկոպոս Օհանյանի ծերամբ և Խարդավի լագությամբ տբրևանքի հսկիչ Քևորգ Ափեղա Քարագյոզյանի սարգավակական գարգ ստացան տբրևանքի 3 ընձայարանականներեն Երվանդ գիսասարգավակ Եղայանը, Անդրանիկ գիսասարգավակ Մինասյանը և Սերժ գիսասարգավակ Քյուշերյանը։ Ընձյալյանները ձնրաթիր Սուրբ Խորան Պարսանալե ետ, ծերնատրից սրպազան հայրը իրաղոտքը բարձրացնելով խնդրեց, որ Աստված երկնային իմաստությամբ օժդե նորոգ ծերնատրյալները, որպեսի դառնան հավադարիմ և ժրաճան ձարաները հայ եկեղեցվո։ Աբա ծերնատրից սրպազանը ծերնատրյալներուն ավետարան ընթերցելու Սուրբ Խորանին սպասարգելու և դիրոց Սուրբ Սեղանին խանգարգելու իշխանությունը շնորհեց։ Ծերնատրութենեն ետք սրպազանը հավուր բաճաճի փոխանցեց օրվան պատկամը։ Ան առաջին հերթին շնորավորեց վեհապար հայրաբեդը, տբրևանքի դեսչությունը, միապանությունը, ընձյալյաններուն ծնողները և հավատացյալ ժողովուրդը։ Ան իր խոսքին մեջ անդրադառնալով սարգավակության անխոչ և նվիրական ծառայության ասավ. «Դուք այսօր, որ այս սրպազան խորանին վրա Սուրբ Հոգվո շնորհքով սարգավակության աստիճանին հրավիրվեցաք ու հայ եկեղեցվո սրպազան բեմին ծառայելու իշխանությունը ստացաք, ձեր ստացած Սուրբ Հոգի այս մկրտությամբ դուք կդառնաք ընդդիր անոցները հավատո և ծառայության ու ընդդիր սպասավորները Մեծիդան ընգիլիգյո կաթողոսության Սուրբ Աթորի սրպազան արակելության»։ Սուրբ պատարակի ավարդին անցյալ շաբաթ գիսասարգավակության և տբրության գարգ ստացած ծերնատրյալներուն հետ միասին նոր ընձայյալ սարգավակները ծերնատրից սրպազան հոր առաջնորդությամբ բարձրացան վեհապար, ներողջուն վեհարան ու ստացան վեհապար հոր հայրապետական և հայրական օրհնությունը։ Անցնելով Հայաստան, ուրախ եմ, որ մեր բոլոր հույսեր արդարացան, քանի որ այն, ինչ ներկայացավ դատարան, վերացական էր։ Այս մասին լրագրողներու հետ զրույցի ընթացքին ասավ Երգիր մեդիա պատկերասփյուռի տնօրեն Բագրատ Եսայան, մեկնաբանելով դատարանի քննության կողմէ ներկայացված իրեն գալանավորելու միջնորդությունը։ Հարցումին, թե կարելի է արդյոք շնորհավորել իրեն, Եսայան պատասխանեց. «Առայժմ այս միջանկյալ հաղթանակի համար իհարկե. Կգարձեմ, որ սա իսկապես հաղթանակ էր, քանի որ այն հիմնավորումը, որով նախաքննական մարմինը 44 հոգինոց կնճական խումբը 20 ամիս առաջ քրեական գործ հարուցել է ետ, գալանքի միջնորդությամբ թիմաձեր դատարան, ուղղակի ծիծաղելի է. Ի պատիվ դատարանի դատավորներու պետք է ասեմ, որ այն գայացեց միակ հնարավոր արդար դատավճիրը. Այս պայմաններու մեջ մենք բազմաթիվ անօրինական անարդար որոշումներու ականատես եղանք, բայց ի պատիվ այս դատարանի կգարձեմ, որ որոշումը արդարացի էր», ասավ Բագրատ Եսայան։
Բադգերասպյուրի դնորենի խոսքով, իր համար ևս անակնկալ էր, որ ծերպագալուտենեն ընդամենը 10 ժամ անց կնիչը թիմեց դատարան գալանավորման միջնորդությամբ, և մինչև գիշերվան ժամի 3-4-ը անգվար էր դատավարությունը, և ես կուզեմ հատուկ շնորհակալություն հայտնել իմ պաշտպաններ Սերգեյ Հարությունյանին, Վահա Եպրիգյանին, գալանքի միջնորդության դեմ իսկապես հավականին հիմնավոր բողոքին համար, ընդգծեց ան։ Հայաստանի մեջ Եվրոպական միության թեսպանը և Եվրոպական միության անդամ պետություններու թեսպանները արձականքեցին ազգային ժողովի մարդու իրավունքներու պաշտպանության հանձնաժողովի նախագահ Բադիվ Ունեմ Խմբակցության պատգամավոր Թակուի Թովմասյանի հրադաբ նամակին, ուր կնշվի, որ բռնի միջատեբերը ներառյալ 3 հունիսի հատուկ միջոցներու գիրարկումը հետաքննության գարիք ունին։ Այդ մասին թիմադեդրի Facebook-ի իրաչին վրա հայտնած է ընդդիմադիր պատգամավորը։ 3 հունիսին Հայաստանի ոստիկանության ծառայողներուն կողմէ հատուկ միջոցառումներու գիրարկման առնչությամբ թիմաձեի Հայաստանի մեջ Եվրոպական միության պատվիրակության ղեկավար թեսպան Անդրեյա Վիկտորինի։ Թեսպանին ներկայացուցած էի մասնակետներու ահազանգները այն մասին, որ օգտագործված հատուկ միջոցներու բիդալնելիության ժամկետը սպարած է և մասնակետներու վկայություններուն համացայն ժամկետեն ետ զինամթերքը կպատճառ դարձած է, որ ցուցարարներն ու ոստիկանները ավելի ուժեղ վնասներ ստանան։ Թեսպանին նաև հայտնած էի փոխոցից իրականացնող ընդդիմադիրներու բնդումները, որ ոստիկանությունը նախապես չէ դերեկացուցած ցուցարարներուն հատուկ միջոցառումներու գիրարկման մասին, խնդրած էի հրապարակային մեկնաբանություն, որովհետև ադիգագրնար ազդել ոստիկանական անթույլատրելի գործողություններու գանխարգելման դիտել դված էր պատգամավորը։ Հինգշաբթի 9 հունիսին Արևմտահայոց հարցերու ուսումնասիրության կենտրոն գիտահետազոտական հիմնադրամի մեջ տեղի ունեցավ Արևմտահայ հուշակիր Ֆերման Տորոսլարի Աքսոր Աբստամբության փոբեն անցած մուտքեցի հայ ընտանիքի մը Կիրկի հայերեն հրադարագության շնորհանդեսը։ Կիրկի տարտմանիչը սպյուրկահայ մտավորական Մարի Մերթխանյան Յարալյանն է։ Շնորհանդեսին մասնակցեցան հուշակրության տարտմանչուհին, հայերեն հրադարագության խմբակիրը, Արևմտահայոց հարցերու ուսումնասիրության կենտրոնի աշխատագիտները, դրկակետներ, հրապարակախոսներ, հոյտա գուսակցական գործիչներ, լրագրողներ և կիրկով հետաքրքրված այլ անձեր։ Նախ ելույթ ունեցավ կիրկի խմբակիր, հայակետ, բանասիրական գիտություններու դոկտոր Հայգազուն Ալվերցյան։ Ան մասնավորապես ընդրադարձավ Արևմտյան Հայաստանի և Թուրքիո այլ շրջաններու մեջ իսլամացած և ձբդյալ հայության հիմնահարցին, նշելով, որ հուշակրության հեղինակը բռնի գրոնապոխված և երկար տարիներ գաղտնի կյանքով ապրած ընտանիքի մը ավագ որդին է, որ միայն երիտասարդ տարիներուն կդեղեկանա, որ իրենք հայ են և որ իր ընտանիքի դարաբանքներով ու զրկանքներով լեցուն կյանքի պատճառը հայը լալն է։ Այնուհետև հուշակրության դեպքերուն առնչվող պատմական փաստերը ներկայացուց դրկակետ պատմական գիտություններու տեկնազու Մելինե Անումյան անհիշեցուց, որ Թուրքիո Հանրապետության ամբողջ պատմությունը հայտնի է պետության կողմէ Թուրք ասկի արհեստական գերտման գործընթացին ուղված բռնարարքներով, որում նպատակը Թուրքիո բնակչության միադարացումն էր։ Ապա խոսքով հանդես եկավ Կիրկի տարտմանչուհին, սպյուրկահայ մտավորական Մարի Մերթխանյան Յարալյան, ան նշեց, որ հուշակրության հեղինակին ծանոթացած է 2003-ին Միացյալ Նահանգներու Նյու Ջերզի նահանգին մեջ, ուր ներկայիս կբնակի Ֆերման Տորոսլար։ Կիրկի տարտմանչուհին շեշտեց, որ հուշակրության մեջ ներկայացված դեպքերը իրականության մեջ կբացահայտեն Թուրքիո պետական քաղաքականության մեկ ուրիշ կողմը, որը ստեյության ցեղասպանության շարունակությունն է։ Մարի Մերթխանյան նաև ընդգծեց, որ նման հայերեն ոմանք կրծած են այս քաղաքականության դեմ պայքարիլ, սակայն շատ սուղքինով։ Ելույթ ունեցան և Կիրկը կարևորեցին նաև գրող, հրապարակախոս Սպարդակ Ղարապաղցյան, հոյտա բյուրոյի նախկին ներկայացուցիչ Հրանտ Մարկարյան և շնորհանդեսին ներկա այլ մտավորականներ։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունը պետական դավաճանության դեպքը մփացահայտեց։ Արցախի քաղաքացի զինվորական ծառայողը 2021-ին համացանցի միջոցով գաբ հաստատելով օդար գործակալներու հետ ռազմական բնույթի դեգուցուներ փոխանցած է ընդհանուր արմամբ $1,550 դիմաց գսվի Արցախի ազգային անվտանգության ծառայության հրապարակած դեսանույթին մեջ։ Քաղաքացին Լյուն Քիմ ծերպակալված է և դված է խոստովանական վկայություն։ Արցախի ազգային ժողովի ղարկմը
Անդամները եւս անդրադարձած են այս հարցին, մինչ անվտանգության ծառայությունը բարձած է, որ քաղաքացին հանդիսանալով զինվորական ծառայող 2021-ի հունվարեն փետրվարին Facebook-ի ընկերային ցանցի միջոցով գա փաստաթած է օդարերգիա հադուկ ծառայության կողմէ օգտագործվող հայ աղջկա դվյալներով քրանցված օգտահաշիվի մեհեդ եւ որուն ընթացքին շփված է անոր հետ, այնուհետև ռազմական բնույթի որոշ դեպքերում հայտնած $150 դիմաց, նույն աղջկան միջնորդությամբ 2021-ի փետրվարին փճիչային հեռախոսի հավելվածի միջոցով շարունակված է շփումը օդար հադուկ ծառայության մեկ այլ ներկայացուցիչի հետ եւ ծառայության Պերումով դիրաբեդելով պաշտպանության բանակի դվյալ զորամասի բաբանման դակ գտնվող սահմանակիցի երկայնքով տեղակայված մարդական թիրքերու հադուկ համագործակցության մանրամասնություններուն նաև ըսպարազինության հերթափոխում ընդգրկող զինվորական ծառայողներու թիվի եւ այլ դեպքերու օդար երկրա հադուկ ծառայության աշխատագիտի առաջադրանքով 2021-ի մարտեն մինչև 2022-ի մայիս ամիսը հավաքակրած եւ փճիչային հերախոսի հավելվածի միջոցով անոր փոխանցած է pedagan եւ զինվորական քաղնիկ բարունագող դեպքություններ։ Մասնավորապես ան դեպքություններ հայտնած է զորագոչի, զորամասի, զրահ արեսակիդության, նաեւ փոխադրամիջոցներու զորամասի բաբանման դակ գտնվող մարդական թիրքերու Ռուսիո խաղաբա ուժերու վերապերյալ ադորտիմաց ստանալով հավելյալ $1,400 վարձադրություն, այդ պիսով վնաս հասցնելով Արցախի հանրապետության տարածքային անձեռմխելիության եւ արդակին անվտանգության։ Շնորհակալ ենք հարգելի ուղդիրներ, վանացային են ձեզ եւ ենք հայկական աշխարհի լուրերով։